Ես բաց կթողնեմ եմ այն հատվածը, որտեղ պարոն Աթանասյանի հետ զրույց էի կանում, թե պետք իմանում եմ տվեցի, չեմ ուզում հիմա վերաբերել, ինչ վերաբերելի հարցերը խառնենք իրար, ձեր բացարձակի մասին ժամանակ հարցը քննարկելու, անպայման կանգնեմ քիչ առաջ տեղի ունեցած պարոն Աթանասյանի և ձեր զրույցի որոշ դիտարկումները. Ինչ վերաբերում է պարոն Մելիքյանի կողմից բարձրաձայնված հրավերի մասին, նաև առաջ ուզում եմ ասել, որ նախաքննության փուլում դեռևս, ինչպես պարոն Մելիքյանը վկայացրեց միջազգային հանրության նախագահներից կարծիքներ, այս քրեական հետապնդումը և ինձ հետ կապված խոչընդոտները դիտվել են որպես մաքուր քաղաքական հետապնդում, քաղաքական գործունեության խոչընդոտում. Դա դուր է գալիս, ոմանց դուր չի գալիս, դա ցավոք սրտի դառը իրականություն է, և դուր է գալիս, ոմանց թե չէ, դրսում դա նաև տեսնում են և նաև արձանագրում։ Ես խոչընդոտվել եմ այս ընթացքում 3 թե 4 եվրոպական կարևոր հավաքների մասնակցությանը նախաքննության փուլում, դատաքննության փուլում առաջին անգամ է, որ դիմում ենք նման ինստիտուցիան։ Ինչով է սա կարևոր, որովհետև եվրոպական ժողովրդական կուսակցությունը Եվրոպայի իշխող ամենամեծ կուսակցությունն է, այդ կուսակցության անդամ է եվրոպական հանձնաժողովի նախագահ վան դեր Լեյենը, որի հետ հանդիպում է Հայաստանի Հանրապետության վարչապետ ներկայացող անձը, այդ կուսակցության անդամ է եվրոպական խորհրդարանի սպիկեր Ռոբերտո Մեցոլան, որի հետ հանդիպում է Հայաստանի վարչապետ ներկայացող անձը, այդ կուսակցության Տաքեն քաղաքական վետարանացությունը եվրոպական խորհրդարանում ամենամեծ ֆրակցիան է, այդ կուսակցության անդամները եվրոպական միության 7 թե 8 պետությունների ղեկավարներ, այդ կուսակցության ներկայացուների հետ քաղաքացիական պայմանագիր Հայաստանում օկուպացիոն ուժը ունի քաղաքական հարաբերություններ պետական և քիչ հետո կասեմ նաև ինչ մակարդակներով։ Այսինքն այնպես չի, որ սա ինչ-որ մի բան է, սա կոնկրետ եվրոպական միության իշխող թիմեր քաղաքական ուժի համագումար է։ Ես ֆիքսը կարևոր է, որ Հայաստանից հնչի այլընտրանքային կարծիք ազգային և պետական հարցերի շուրջ, Լեռնային Ղարաբաղից սկսած, վերջացրած Հայաստանի այսօրվա մարտահաղորդանգային մարտահրավերների, ադրբեջանական ղեկավարության կողմից վարվող անպատիժ մնացած ագրեսիվ քաղաքականության այս ժողովրդի և Հայաստանի նկատմամբ, այսինքն այդ տեղն է, որտեղ հավաքվելու են Եվրոպայի իշխող ամենազդեցիկ մարդիկ։ Կարևոր է գնալ այնտեղ և խոսել մեր ժողովրդին վերաբերող առաջնային խնդիրներից, անվտանգային, արտաքին քաղաքական, Արցախի հարցի հետ կապված և այլն։ Այս կուսակցության հետ հանրապետական կուսակցությունը աշխատում է 2009 թվականից, ես եմ արտաքին կապերի պատասխանատուն մեր կուսակցությունում, այդ պատվիրը մինչև այսօր ինձ է վերապարված, ԵԺԿ անդամենք ենք 2012 թվականից, և նման հարթակը ունիկալ հնարավորություն է համապետական համազգային շահերի ներկայացման համար, այն քաղաքական գործիչների համար ու քաղաքական ուժերի համար, որոնք այդ հարթակի հետ կապեր ունեն, նաև ձեր խոնար ծառայի համար։ Կարևոր է գնալ այնտեղ ազգային պետական հարցեր ներկայացնելու համար։ Երկրորդը, կարևոր է, որովհետև այս հավաքը, ինչպես նշված է հրավերի մեջ, նախընտրական է, այսինքն այդ կուսակցությունը կայացնելու է կարևոր որոշումներ իրենց նախընտրական ծրագրի մարտավարության հետ կապված, և Հայաստանը թեպետ Եվրոմիության անդամ չէ, բայց հայկական սփյուռքի առկայությունը բազմաթիվ եվրոպական երկրներում թույլ է տալիս նաև հայկական գործոնը ճիշտ մոբիլիզացնելու պարագայում ազդեցություն ունենա նաև մեր օրակարգը, ազդեցություն ունենա եվրոպական քաղաքական օրակարգի վրա, և կարևոր եմ համարում նաև այս տեսակետից այս նախընտրական մեծ մեգա հավաքին մասնակցելը, հանրապետական կուսակցության պատվիրակության ղեկավարը նշանակվել ես, որովհետև նախագահ Սերժ Սարգսյանը չի կարող մասնակցել հավաքին, և ես որպես ոլորտային հետ թվում միջազգային հարցերի փոփ նախագահ և 2012 թվականից Եվրոպական ժողովրդական կուսակցության քաղաքական վայրաժողովի անդամ, պահանջարկի հետ միասին ունեմ այդ հնարավորությունը, այդ կապերը, այդ ունակությունները շարունակել ներկայացնել Հայաստանի և այս ժողովրդի ազգային պետական շահերը նման բարձր քաղաքական հարթակներում։ Երրորդ հանգամանքը ինչով է կարևոր, և այստեղ ուզում եմ հրավիրել դատարանի ուշադրությունը,
Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինձ հասած տեղեկությունները մեկնարկել է այս պահին Սվեդիայում, իսկ իրականում արդեն լայն թափ ստացած անդամության գործընթաց եվրոպական ժողովրդական կուսակցանը։ Օգտվելով առիթից, որ ես որպես ՀԿ-փոխնախագահ, որ պատասխանատու այդ կապերի համար, արդեն 9 ամիս ազատազրկության մեջ եմ և բաց են թողել 4-5 կարևոր միջոցառումներ, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը լծվել է եվրոպական ժողովրդական կուսակցության անդամության գործընթացին, այդ թվում հանրապետական կուսակցությունը վարկաբերելու քարոզարշավը իրականացնում Բրյուսելում, կեղծ մանիպուլատիվ սուտ տեղեկությունների տարածմամբ և նաև փորձում է չեզոքացնել ԿՊ-ն այդ կուսակցության քաղաքական ազդեցությունը այս գործի հետ կապված գնահատականների վրա, որովհետև ԵԺԿ-ն այն քաղաքական ուժն է, որ հստակ ճանաչել է ինձ որպես քաղաքբանտակյալ, օրինակ Ալեքսեյ Նավալնի հետ, աստված հեռու բարի այդ ճակատագրից։ Այնուհանդերձ դա փաստ է։ Հետևաբար իմ մասնակցությունը որպես ՀԿ փոխնախագահի և ՀԿ պատվիրակության ղեկավարի այս համաժողովին հիմնավորվում է Հայաստանի արտաքին քաղաքական և համատանգային բազմաթիվ մարտահրավերների պարագայում եվրոպական իշխող քաղաքական վերնախավի հետ հարաբերությունների հայկական կողմի ասելիքը հստակեցնելու մեր ազգային պետական շահերը ճիշտ է հիմնավորելու հրամայականով, ավելին ասում ձեզ, ես ոչ միայն խոստանում եմ վերադառնալ Հայաստան, պետք է դա ասել ծիծաղելիա, բայց պետք է դա ասել, ունենք այդ փորձը գործի շրջանակներում, ինձ մի անգամ դեկտեմբեր ամսին Միջելին կալանքը քննիչը քննող թույլեր տվել մասնակցել էլի միջազգային Արցախի հարցով եվրոպական միջազգային կոնֆերանսին, արդեն այդ մեղադրանքները բերես, այդ բոլոր ծանր հասարսով մեղադրանքները, որոնցով ուժովը տնցել չեն կարող չարենք, այդ բոլոր մեղադրանքները իմ վրա կային։ Ես գնացի Վիենա, երեք օրից վերադարձել եմ։ Հիմա ոչ միայն խոստանում եմ վերադառնալ, այլ նաև խոստանում եմ վերադառնալ Նուբարաշեն քրեական հիմնարկի 7-րդ մասնաշենքի 10-րդ մասնաճյուղը, Վանոս, իմ մասին մեծ կարծիք եմ խուց, ընդամենը խուց, որպիսի դուք որևէ կաստեր չունենաք, որ ես խնդիրը չի բարձրաձայնում նրա համար, որ իմ խափանման միջոցը փոխվի, այդ դրա համար մենք ունենք բազմաթիվ այլ հիմքեր և արգներ և օրինական պատճառներ խափանման միջոցը փոխելու։ Ես խոստանում եմ վերադառնալ Հայաստանի Սովետական Նուբարաշեն ԿԿՀ այսօրվա խուցը, այնտեղ աշխատելուց հետո, հայկական շարերը առաջ տանելուց հետո աշխատել վերադառնալ, մտնել նորից 4 պատի մեջ, մինչև այլ իրավական հիմքերով շարունակենք պայքարել արդարության համար։ Ավելին, եթե դրա կարիքը կա, կարող եք սահմանել նաև ձեր լիազորությունների մեջ, ինչ որ ազդեցիկ գնավ, եթե դա դրա ուղիղ պայման կարող է հանդիսանալ կամ հիմնավորում, խնդրեմ, մենք պատրաստ ենք նաև նորից պետք ունեմ, խոսքը գնում է ընդամենը, ճանապարհը հաշվելով 4 օրվա, այսպես ասած, աշխատանքային այցի հնարավորության մասին, գնում եմ ոչ իմ անձնական հարցերով, գնում եմ ազգային ու պետական հարցերով, կներեք անհամեստության համար հաշվի առնելով նաև բազմաթիվ հիմնավորումներ, հաստատ լավ դա կանեմ, եթե չասեմ, որ երևի լավագույններից մեկ, ավելի լավ, քան այսօրվա Հայաստանի արտաքին քաղաքականությունը ներկայացնող ու վարող մարդիկ, և 4 օր հետո վերադառնալ Հայաստան, մտնել նորից ինքը խուցը, խոսքը գնում է մարտին ու չենք նայել ծովերները, ինչպես հասկանում եմ, երեք ենք ստացել հրավերը, գիտեի որ կանց բան կա, բայց հրավերը որ երեք ենք ստացել, խոսքը գնում է երևի 4-5 օրվա մասին, երեք աշխատանքային օր, 2.5, մի օր ճանապարհ գնալ, մի օր ճանապարհ գալ, Բուխարեստ, Հերուչ, Հերուչի, կարող եք զուգահեռ նաև Ինտերպոլին զբոսաշրջել, ես ինչ կարելի անել, որ վստահ լինեք, որ ես հետ եմ գալու, ավելին մտնելու եմ նորից, պատրաստ եմ մտնել Նուբարաշեն քրեական հիմնարկի այդ խուցը, որովհետև նորից կգնեմ, սա առիթ չի իմ խափանման միջոցի փոփոխության, սա կարևոր հնարավորություն է ազգային քաղաքական շահերի առաջխաղացման համար, որտեղ ես ունեմ եմ որոշակի համեստ, այս շոշափելի համատի հնարավորություններ, շահանակելու անգամ այս պայմաններում ծառայել իմ պետության ու իմ ազգին։ Հետևաբար խնդրում եմ ձեզ դիտարկել այս հնարավորություն, աշխի առնելով այս կոմպլեքսը գործոնների, այդ թվում այն փաստը, որ ինձ պահել են վանդախացում, ԿՊ-ն հիմա խորանում է, որ ընդեղ դառնա անդամ,
Եթե չթողեք գնաց, ստացվելու է, որ ջուր է ճսպում նաև ԿՊ-ի ջանքերին, որոնք ուղված են հանրապետականի վարկապետելու Բրյուսելում, Հայաստանի հայ ժողովրդի անունից մի կարծիք ներկայացնելու չթողնելու այլակարծություն, և փաստացի միայն սնելու են բոլոր այն հիմնավոր դիտարկումները, կարծիքները, ոմանց մոտ դեռևս կասկածներից ոմանց մոտ խոր համոզմունքը, որ այս գործը բացառապես քաղաքական է, այսքանը պատրաստում պատասխանել արձանի դերպիսի կլինի։ Այս գործիքով են արային շարը, որի պաշտպանության համար դուք ձեր համապատասխան որոշումներում դրել եք, որ պետք է իրավի կապման միջոց կանանք, էապես դիտում է, ու ես անդամ որպես ես անդամ դնորդան բան չկա, բայց դրել եք ձեր որոշումներում, էապես դիտում է այն արային շարը, չային, որը կարող է իմ պաշտպանյալը իրականացնել պաշտպանության շահերի այդ համաժողովում։ Եվ հստակ հասկանում ենք, մենք գործ ունենք Եվրոպայում դոմինանտ քաղաքական ուժի հետ կենտրոնի ստացած հրավերքին։ Չկա կարծիքով, գերակշռում է ցանկացած հիշողություն, որ մինայում ապրող ընտրաչում ենք, զուտ քրեական գործի առումով ներազդել չի կարող, որևէ փոփոխություն ներ չի կարող, և դառնալով ձեր հարցադրումներին ինձ անձամբ, որ ասեմ, դա եք մի ապացույց, որ քաղաքական հետապնդում պետքան էլ չի, շնորհակալություն։ Միջնորդությունը ակնհայտ շատ հիմնավոր և շատ կարևոր միջնորդություն է, Գոշմենսյուն քրեական բարութի Պարոն Աշոտյանի անձնական ազատության իրավունքի հետ կապված, այլ նաև մեր պետության և պետականության հետ կապված միջնորդությունը սա, և ես գտնում եմ, որ մեկ նիշը ավելի բարձր է, քան նախկինում մեր կողմից ներկայացած միջնորդությունները, ուստի գտնում եմ, որ այն հիմնավոր է, և խնդրում եմ ձեզ այն ամբողջությամբ բավարարելու։ Շնորհակալություն։ Ոչ, Մապոժան, դա դա ըստերության գործընկերներս Մապոժսապ ասին, Մալաշության Մարանաս Մալադաս կատարես, թե ինչ հիմնավորներում է խնդրում դատարին ապամիջոցի փոփոխվի, և պատրաստականություն հայտի չշարժվածը կրտես նաշը, բայց նաև ամեն դեպքում պատրաստականություն հայտես, որպեսին է հետագան վերադառնա խոց իմ պայքար այն տեղը շարունակի, ուստի ավելացնելու բան չկա, մի անգամ ներկայացված միջնորդությանը։ Միջնորդության մասին այսօրը իմացեք, պարոն Մանջարյան։ Չէ, Մարջերոսյան, այսօր գերեք են թղթել է ներկայացրել, այսօր մենք ներկայացրել արդեն իմ հարգելի գործիքը ներկայացրել միջնորդությանը։ Այն քանի որ պաշտպանությունից մեկում դուք եք ինչի ներկայացրել, ներ մանուցակայք չկա, ձեր պաշտպանյալի խոսքին չեն կարող ծառայությունը կամ պատրաստից հետ մասը, այդ երբ որ ընթացակայք չկա, փոխել խափանի միջոցը, միջազգային հարտակերում պետության շարը ներկայացնել է, դա ավելի երազասեր, քան ստե նման խոսքին պես մարմասն առադարձ կատարելու անգամակը։ Իսկ ու գտակ, պատահան դատարան, ես հասկացած է հարցը նա ինչին է դուտված, որովհետև իրավաբանորեն մենք, որպես պաստաբաններ, ներկայացնում ենք այն ինչ-որ մեր օրենսդրության նախատեսված է, որ եթե առկա է նոր էական հաստատ, նոր էական հանգամանք, իսկ մենք սա դիտում ենք նոր էական հաստատ, նոր էական հանգամանք, մի բան, որ հավատացնում եմ ձեզ, երևի Հայաստանի պատմության մեջ այսպիսի իրական հանգամանք չի եղել, չեմ ասում ավելի կարևոր կամ քիչ կարևոր, բայց որ խոսքը վերաբերի դիմադիր քաղաքական ուժի փոխնախագահին, որը մասնակցի այսպես քաղաքական ընտանիքի վերահաջողովին, այս մասով էլ ցիվան չի եղել, ոչ թե ասածս նաև, որ հնարավոր է, որ պրակտիկան էլ ավելի իրական հանգամանքներ, սրա մասին չի խոսքը, բայց սա ունիկալ բնույթ կրող հանգամանք։
եւ դատարանին առաջի հերթին քննություն կգնահատի։ Ինչ վերաբերում է Արմեն Աշոտյանի խոսքին, ապա ես շատ կոնկրետ բան ասեմ։ Եթե դատարանը օրինակ որոշում կայացնի խափանման միջոցը փոխել եւ հաջորդ նիստին օրինակ անգամ չնախատեսված որոշում կայացնի խափանման միջոցը հետ փոխել կարանքի, մենք հրաապարապով ասում ենք, որ դա չեն փոխի կարելի։ Պարոն Աշոտյան, կարող եք այդպես ասել։ Օրինակ Համ դուրս կարելի է։ Մենք արդեն միջոցներ դարձել ենք, դրա հարցը փոքր։ Հա, դիմանը դա հետ փոխելու վերաբերյալ։ Արդեն հանդիպում բաց է թողնում է։ Դեկտեմբեր ամսին նաև հնարավոր եղավ մեկ մասնակցել։ Քանի թե ոչ ավելի դեպքում մի քանի անդամներ բաց է թողնում։ Եթե դուք կտակ փաստաթղթակը հակական նարմի գործունեության մասին է խոսքը եւ իմ իրավաբանը փաստաբանը գործընկերները պարտավոր չեն իմանալ թե ինչպես աշխատում եվրոպական քաղաքական համակարգը, թե ես բաց եմ թողել նախաքննության փուլում եւ դատաքննության փուլում եվրոպայի ժողովրդական ասոցիացիան քաղաքական վերահսկողի նիստեր, որի անդամ է ասամբլեան մասնակցում։ Սա համագումարն է, սա բարձրագույն մարմին։ Համագումարը ընթացքում չի եղել։ Իմ անազատության մեջ գտնվելու ժամանակ ես ոչ մի համագումար բաց չեմ թողել, որովհետև համագումար չի եղել։ Քաղաքական վերահսկողի նիստեր եղել են, նրանք կանոնավոր են։ Քաղաքական վերահսկողի ազդեցությունը շատ ավելի փոքր է, քան համագումարի, բնականաբար բոլորս հասկանում ենք ինչ է նշանակում համագումար, որը լինում է հատուկ առիթներով կամ մի քանի տարբերակով։ Սա հատուկ նախընտրական համագումար է։ Ես հասկանում եմ ձեր հարցադրումները, այո, այնպես գնալ գանորից մտնել Սովետ Աշխարհի խոսքը առաջարկած նրա ամբողջը պարզապես դա ասում է, այս ամբողջը այնքան կարևոր է հայ ժողովրդի շահերը ճիշտ ներկայացնելու, հատկապես այս խառը վիճակում, երբ որ մեր անվտանգային միջավայրը դնենք մի կողմ դատավարության կողմերի կարգավիճակների հարցերը դառնում։ Բոլորս կապրում ենք պետությունում, որի գլխին կախված են բազմաթիվ վտանգներ, անկախտանից դատավոր ենք, մեղադրյալ ենք, դատախազ ենք, փաստաբան ենք, կապ չունի, մենք մի երկրում ենք ապրում, եւ այդ երկրի պրոբլեմները այսօր անվտանգային արտաքին քաղաքական այնքան շատ են, որ դրա դեմ առնելու համար պետք է մոբիլիզացնել համազգային քաղաքական ներուժը, որի համեստ, բայց այնուհանդերձ տեսանելի անդամներից մեկն եմ ես, որում եմ նման հնարավորություն փոքր կապեր եւ տեղինակություն դրսում այս հարցը։ Իմ առաջարկի իմաստը հետեւյալն է, դա այնքան կարևոր է, որ թողեք գնան, որպեսզի չմտածեք, որ դա անում են որպեսզի հանկարծ այսին կալանքի թեման լուծենք, ասում եմ գնամ հետ կա, որպեսզի չմտածեք, որ բանդից են փախնում, գնամ հետ կա, մտնեմ բան, ձեզը կգտնեմ, եթե դուք օքեյ եք 4-5 օրով գնամ, գամ կամ զանգեմ, ես Ռուդոլֆը չկա, Ռուդոլֆի ախա Ռուդոլֆին զանգեմ, առաջ անգամ եմ դες ծանծերտի օրը, ա կներեք Ռոլանդը, ես զանգեմ ձեզ, խախտեմ խափանման միջոցի հարցը, բրմեք տարեք նորից հետ։ Արիթը ես կստեղծեմ, դա այնքան կարևոր է այն համար, որ իհարկե ես կատակա, բայց եթե այլ ձև չկա, այսպես ասած, թողելու, որ ես ես իմ ասած պայմաններով գնամ, ժամ, խնդրեմ պատրաստեք նաև եսին, եթե տնային կալանքի տալու մի սանտին գոտս անեմ, թող ծնգը անդեր վերելնելեք այդ տարեք։ Սա իրոք այդքան կարելի է, հավատացեք, ես բազմաթիվ քաղաքական միջոցառումներ եմ եղել այս ընթացքում Արցախի հարցով եւ այլն, այս մակարդակի այս մասշտաբի միջոցառում չի եղել, որը ես կարող եի գնալ իմ համեստ հնարավորություններով աշխատել Վաստան Հայրենյանց ու չեմ գնացել կամ ստեղ չեմ դիմել։ Սա այդքան կարևոր է, դրա համար այդ կատակ բանը սակ մի կողմ հանած, կան նորից պաշտոնական 4 եզրակացության կարևոր բան այն, ես հրավիրված եմ, ես պապիրակության ղեկավարը, շատ ցանկալի է, որ ես գնամ, ես խոստանում եմ վերադառնալ, եթե քարիքը կա գտեք ձևը, վերադարձեք ինձ բանտախուց նորից, եւ ինչ ապետ դրա համար անեմ, ես էլ պատրաստ եմ ձեզ օգնել, թողեք ես 3-4 օրը երկրի ու ժողովրդի համար ես խառը վիճակում Հայաստանից հնչի առնվազն մի քիչ ավելի կներեք անհանգստության համար վերագետ ու լսելի կարծիք մեր տեսակետների հետ կապված, եթե չասեմ լավ դոնը այլընտրանքային կարծիք, թե ինչ է կապվում մեր երկրի ներսում եւ մեր երկրի շուրջ եւ ինչ որ տարբեր կան 3 միլիոն քաղաքացիների գլխին կապված անկախ
նրանից այդ բանին, որ ապրոյի վրա են մենք նստած։ Եթերի պատվիրակությունը կարող է։ Պատվիրակությունը ստահանակարգի կարող է լինել միջև, նում դա տեխնիկական ազնակազմում միջև 5 հոգի, կլինի 3 հոգի, նախատեսում է կլինի 3 հոգի, պատվիրակության ղեկավարը կլինեմ ես, եւս 2 մարդ կլինի պատվիրակության անդամ։ Պատվիրակության ղեկավարի հարցը իհարկե որոշում է կուսակցությունը, ես դուզ ասացի, որ նախագահ Սարգսյանը չի կարող մասնակցել մարդի և վերապահել է պատիվը ներկայացնելու կուսակցությունը և անկական շահը ինձ, և ես պատրաստ եմ գնալ երեկոյով աշխատել գալ, բայց բացարձակ, եթե պետք չի գիտեմ, հենց մարդ կցել ինչ բանություն կստեղ, որ կարա հետս գա, հետ գա, կարկը դիտորը։ Հեղոշին, չի գիտեմ, ինչ որ ինչ իրավական ինչ լուծումներ կարելի են կրտնել, ելելով կարևորությունից խնդրի, ապահովելու իմ երրորդյա բացակայությունը Հայաստանից, ես պարծավել։ Ինչ չի գիտեմ, ով կարող է։ Պատվիրակության անդամներ այդպիսին են, իմ ես կատակասեցի, միան կատակասեց, իրան ուրում դետե պարձեք։ Պատաժան դատարան, ես համերը գոգվում եմ, հանի որ մի կալ հարցեք, մենք ասեք, թե ինչ հարբերակներ կարող է Ձեր հարցադրման տակը այն հարցադրումն է, որ դուք ինձ դրծելու եք անհամեստության, որ ես ասեմ, ես ամենատվին եմ անում, հա, հենց պետք դա ասելքանա։ Չէ, ես դա չեմ ասել, որովհետև մեր կուսակցությունում կան մարդիկ, որոնք շատ ուժեղ աշխատում են այդ գծի վրա, այդ արմենաշությանը մի հոգի է, եթե մի քանի հոգի լինեն, մի քանիսը կստացվեն, էլի, այդ մարդկանց ակնկալից վերևի, դեպաբար չեք կարող համեմատել 3 տարվա գումարման ազգային ժողովի պատգամավոր ստաժը, հա, 20 տարվա քաղաքական գործունեություն ծավալած մարդու ստաժը, դեպի նորից եմ ասում, ունենք շատ ուժեղ լավ կադրեր, որոնք մյուս համագումարներին կարող են հիմա էլ իրենք բարձր նախագահություն, բայց կուսակցության փող նախագահ ես եմ, նրանց մեջ ուրիշ փող նախագահ չկա, եթե շատ եք ուզում տես, ֆորմալացնենք ես, եկեք ֆորմալացնենք, ես ՀՀԿ փող նախագահ եմ, մյուս 2 մարդիկ կուսակցության ներսում ունեն շատ ավելի ցածր բան պավիցան էր կարկավար կազմեր, կարպոս տեպետ էլ եվ եկավար մարմնի անդամ է, ինչ էր եմ ասնում չեմ պատրաստում հարակայի կան մնացած բոլորի քաղաքական գործունեության առանձնահատկությունները պատմել, ի խոսքով կարևոր է ունի, ինչ չստեղծվի տպավորություն, որ դա մենակ ես կարեմ անել, բայց ես ուզում եմ դուք հավատակ դերան, որ ես դա շատ լավ կարեմ անել, ես ուզում եմ, որպեսզի դուք ես հարցին դիտարկվեք, երբ որ գնում եք ձեր բնակության հարցերով խոն, որպես հայ քաղաքացի մտահոգվելով ինչ է կատարվում, անվտանգային խնդիրներով, արտաքին քաղաքական խնդիրներով եւ այլն, մոտենանք այս հարցին ձեր դատավորական վիրազորությունների շրջանակներում, նաեւ նաեւ որպես երկրի մտահոգ քաղաքացի, եւ սա կարծում եմ այս ընդհանրը, որտեղ այս ամեն ինչը կարող ենք խոսանք նորից կրկնել, ինձ համար սա կապանալ միջոցը փոխելու հարց չի, եթե կապանալ միջոցը փոխելու հա, որտեղ էլի հարցեր եք տալի ամեն անգամ մի պատասխանելուց, ուզում եմ, որ սպառեմ ձեր հետաքրքրությունը շրջանակը, դրա համար է պնդում իմ ասածները։ Հետաքրքրությունների շրջանակը քաղաքի համար կրկնել պետք չէ, դանդաղ հարցեր։ Նոր նոր օրինակներ բերեմ, պետք չէ։ Քաղաքիստը։ Մյուս մեղադրյալի պաշտպանները որևէ հայտարարություն։ Պատժան դատարան միանում ենք ներկայացած միջնորդությանը, խրթում դարգանի նաև հաշվի ավելային հանգամանքը, որ միջնորդությունը ներկայացել են վստահություն վայելող իրավաբաններ և կարծում եմ ենց իրենք էլ երաշավոր են և երաշավորում են վարանաշրությանի պատճած վարկածից իրսևորում։ Մենք ևս իմանում ենք Ստեղության առաջին հայացքից, երբ Հարգոժան Մելիքյանը իրադարձություն ներկայացրեց պահպանելուցի հետ կապված, ավելի կոնկրետ հաշվությանին երկրից բացակայելու հանգամանքի թույլատրելու հետ կապված, նշեց կարևոր ավելի ստույգ էական
հանգամանքի մասին, որը կարող է ինքնարիցանել նշված հանգամանքի կապակցության։ Ըստ էության լսելով պաշտպանական կողմին և Մեղադրյանին և պաշտպան Մելիքյանի մասնավորապես միջնորդության ներկայացված հիմնավորումներին և միջնորդության ինքս ներկայացված դասատղերին, հանգում ենք հետևության, որ Աշոտյանի Հայաստանի Հանրապետությունից բացակայելու հանգամանքը ամբողջությամբ պայմանված է քաղաքական ենթատեքստով, Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս քաղաքական կազմակերպության կողմից կազմակերպված ուղիաժողովին կամ համաժողովին մասնակցելու համար։ Ըստ էության ապրկնդական ներկայացված միջնորդությամբ և ներկայացված կիսնյութերով պաշտպանական կողմի կողմից չներկայացված այնպիսի էական հանգամանքներ, որոնք կարող են ինքնանգստանալ Աշոտյանի Հայաստանի Հանրապետության սահմանից դուրս թողելու հանգամանքը, հնարավորություն տալու հանգամանքը հիմնավորելու համար, առավել ևս դրա նկատմամբ կիրառված խաղամիջոցը փոփոխելու համար, քանզի քրեական գործով քննության գործիքնության սույնքում որևէ էական հանգամանք չի փոխվել և չեն վերացվել այն հիմքերը, որոնք մի քանի դիստ առաջ դատարանի կողմից դրվել են Աշոտյանի նկատմամբ որպես կարանք կիրառելու խաղամիջոց կիրառելու հիմքերով։ Իսկ ինչ վերաբերվում է Աշոտյանի կողմից կոնկրետ այդ համաժողովին մասնակցելու հանգամանքին, ինչպես իր իսկ կողմից նշվեց, նշված վեհաժողովին համագումարի կամ հնարավորություն ունի հնարավորություն են ձեռնված մասնակցելու Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, իսկ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ունի այլ ապահներ, թեև Աշոտյանը փորձեց իր իսկ պարտերի մասնակցությունը պայմանավորել կուսակցության փոխնախագահի պաշտոնը զբաղեցնելու հանգամանքով, բայց նաև միաժամանակ վկայակոչեց կամ մասնակցուց արեց նաև այդ համիջանալին ազգային ժողովի պատգամավոր, ով իր հետ նաև ներգրավված է եղել նման հանդիպումներին։ Հետևաբար պատվաշան դատարան գտնում է, որ առանց Աշոտյանի մասնակցության կարող է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր ներկայացությունը թողնել կամ մասնակցությունն ապահովել նրանց իսկ կողմից նշված համագումարին։ Իսկ ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ Աշոտյանի մասնակցությամբ է հենց պայմանավորված Հայաստանի անվտանգային հարցեր, պետականության կապված հարցեր, ինչպես իր իսկ կողմից նշվեց, իմ ամենայն դեպս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետությունում կան անպատասխան պետական մարմիններ, կերակրություններ, ովքեր զբաղվում են նշված հարցերով, և հետևաբար նրանց կողմից նշված այն հիմնավորումները, որպեսզի կարող են հանդիսանալ Աշոտյանի նկատմամբ կարանքը որպես խափանիրոց կիրառելու մասին որոշումը փոփոխման ենթարկելու կամ այն վերացնելու, չկան այդպիսի, հետևաբար միջնորդությունը ենթարկվել է նրան։ Եթե թույլ կտաք, ավել են տարբերակը ես փոխանցեք, ինք որովհետև նորից ասել առավելության ենք տարբանության հարցում զբաղվում են, բայց որովհետև տարբանությունը սարում էր, ես համապատասխանություն չնկատեց։ Ներ եր պարտի թույլ, ներ շնել լիբերալին,
մեծ համատեղ կազմակերպված է 2024 թվականի կոնգրեսի նպատակներ, այս տարվա եվրոպական ընտրությունների մասնակցության նախապատրաստությունը։ Չնայած օրակարգի գլխավոր թեման ԵԺԿ թեկնածուի ընտրությունն է, եվրոպական հանձնաժողովի նախագահի պաշտոնը և ԵԺԿ մանիֆեստի ընդունման համար քննարկությունը, կոնգրեսը նաև կանցնում է ամբողջ քաղաքական համակարգին և շարունակվում է։ Այս եվրոպական ընտրությունների մասնակցության նախապատրաստություն և ԵԺԿ թեկնածուի ընտրություն հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Այս ԵԺԿ թեկնածուի ընտրությունը եվրոպական հանձնաժողովի նախագահի պաշտոնում, դա ընտրությունների մասնակցության նախապատրաստության է վերաբերում։ Այո, դա բոլոր նախապատրաստության մի մասն է, մի քանի ես քաղաքական համակարգի էսպես եմ պատկերացնում Եվրոպայի ունենալու ընտրություններ, ընտրություններում դրա մասին է խոսքը, բայց նաև այս ուսացությունը պետք է ունենա այսպես կոչված լիզեր, որը մարդկանց ներկայացվի որպես Եվրոհանձնաժողովի նախագահի թեկնածու, դրա մասին է խոսքը։ Որ գտա այդ նախադասում շարունակություն ունի, որը երևի լավատարկման ոնցավորի դուք չեք պատմանշում, բայց խնդրում եմ նորից նայեք, այսինքն և ընտրությունն է կարևոր է ստեղծեք նացույ, և սա լայն առիթան լավ առիթան հավաքելու ամբողջ քաղաքական ընտանիքը, քննարկելու և քվեարկելու որոշումների հետ կապված։ Հայց համար պարզ է, ինչ է ինձ համար պարզ է, դա չէ մարցին, ինչը պարջի դա է մարցին։ Մեր պատասխանը բավարար ես։